Sevgili, sevgili, titrene gibunem, titrene gibunem. Genam kanneme şego yariz durem, genam kanneme şego yariz durem. Lele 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 yaras, lele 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 yaras, lele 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 yaras, lele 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 yaras. Lele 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 yarız. Lele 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 yarız. Բաց շնորհակալում բոլորիցի Արվեստի վաստակավոր գործիչ, գեղանկարիչ, լուսանկարիչ, բանաստեղծ Սամվել Սևադայի լուսանկարչական գործերի ցուցահանդեսի բացումն է Թանգարանային շաբաթվան ընթերաջ։ Արվեստի ներկայացուցիչները վարպետի վրցնի ու օբյեկտիվի համատեղելության մասին են բարձրաձայնում։ Ցուցահանդեսի մասին վաղուց են որոշել, վերջապես այն կայացավ։ Իրականում Սամվել Սևադայի ցուցահանդեսը մի ապշիր հսկա Հայաստանի որ այսօր եկել է նոր Վանաձոր։ Նայեք նրա ստեղծագործությունները եւ կտեսնեք թե ինչքան է հայկական, ինչքան է հայ։ Զարմանալի արմատներ ունի, զարմանալի։ Լուսանկարչությունը, որ շուրջ 200 տարվա պատմություն ունի եւ այսօր մարդկության գիտական եւ արվեստի ամեն ոլորտներում արդեն մուտք գործած, Սևադան կարողացել է գեղանկարչության աստիճանի, ավելի շուտ գեղարվեստի աստիճանի հասցնել, եւ որ պահը հավերժության մեջ է դիտվում եւ հավերժությունը պահի, երբեմն ակցենտավորում է շատ հանրահայտ թեմաներ, աղջիկը Մարգարտե ականջով, անծանոթուհին, նույնիսկ կանգ առով արքյան, նայում ես, ասում ես, սրանք բոլորը Հայաստանում են այս գաղափարները ծավալ։ Սևադան ազնագիր է տալիս նույնիսկ այդ հարահրչակ մեզ համար շատ արդեն հայրացանոտ երևույթների։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի ցուցասրահներում 150 աշխատանք է ներկայացված, նկարիչն ասում է, նկարում է ամեն ինչ զրուցում հերոսների հետ, նրանց մտքերը գրի առնում, ապրում ու ստեղծում ապրեցնող նկար։ Փորձ է արվել գեղարվեստական լուսանկարչությունը հասցնել գեղանկարչության մակարդակի։ Մի ուղղությամ չեմ աշխատում, ասենք կան լուսանկարիչներ, որոնք լրատվական դաշտում են աշխատում, կան լուսանկարիչներ, որոնք նկարում են մենակ նաճուրմորտներ, կան որ նկարում են մեր ֆիգուրաներ, կան եւ այլն, տարբեր ժանրային լուսանկարներ։ Ես ամեն ինչ նկարում եմ, ես հետո սիրում եմ լուսանկարների հետ կցում եմ նաեւ գրություններ, էսսեներ, փոքրիկ էսսեներ, որոնք ոչ արտացոլում են այդ լուսանկարվողների կյանքը, նրանց ապրելակերպը։ Լինում եմ շատ շրջաններում, գյուղերում, Հայաստանի շատ սարերն եմ բարձրանում, հանդիպում եմ նույնիսկ հովիվների հետ, տարբեր մասնագիտությունների մարդկանց հետ, որոնց լուսանկարում եմ և գրում եմ նրանց մասին։ Փորձում եմ բացահայտել նրանց այսօրվա կյանքը, իրանց վիճակը, իրանց ապրելակերպը և ուզում եմ ասեմ, որևէ ուղղվածություն չկա իմ լուսանկարներում, ավելի շատ ես շատ ավելի ազատ եմ վերաբերվում, նաև նկարում եմ դիմանկարներ, շատ եմ նկարում դիմանկարներ, ունեմ դիմանկարների շարք, ասենք նշանավոր մարդկանց, նկա շատ եմ նկարել Հրանտ Մաթևոսյանին, Խորեն Աբրահամյանին և շատ ու շատ մեր նշանավոր արվեստագետների, որոնք որ մի մասը չկան այլևս, բայց մնացել են իրենց լուսանկարները, որոնցով մարդիկ կարող են շփվել, ճանաչել, հիշել այդ մարդկանց։ Այցելուները շրջում են ու գտնում իրենց առավել հոգեհարազատ նկարը, լուսանկարվում արդեն հայտնի լուսանկարի հետ։ Հազվագյուտ դեպքերում եմ նման բառակապակցություններից օգտվում, այս անգամ ավելի քան գծուծ եմ, որովհետև նարժանի շատ ավելի շռայլ մեկնությունների։ Մեկը Հրանտ Մաթևոսյանի գործն է, ամբողջ Հրանտի, ամբողջ այդ իմաստությունը, ամբողջ նրա տառապանքը, նրա հայրենասիրությունը, նրա փողի նկատմամբ կապը, նրա փիլիսոփայությունը, ամբողջ այդ նկարի մեջ կա և կարծում եմ այդ նկարը այնպիսի բարձր գնահատականի արժանացած նկար է, որ դա կզարդարի, կարծում եմ դա կզարդարի հենց Հրանտ Մաթևոսյանի տուն թանգարանը։
Երկրորդ նկարը, որի մասին խոսեցի, դա զրույցն է։ Ուշադրություն դարձեք, պատի են անկյունում, այն նայում են հենց հիմա։ Շատ խորիմաստ նկար է, այն պարզ պատճառով, որ հոգնատանչ երիտասարդը պառկած է, գրեթե չի երևում, երեք տատիկները, որոնք զրույցի էին բռնված, միևնույն ժամանակ աշխատում են, նրանք որպես կարծես առաջին պլան են դուրս եկել։ Մեջը լիքի իմաստություն կա, գյուղական կոլորիտ կա, գյուղական նաև աշխատասիրություն կա։ Եվ գիտեք, շատ դժվար է սև սպիտակով նկարել, գունավոր նկարներ շատ ավելի հեշտ է մատուցում և ընկալվում, բայց այ հենց սև սպիտակով խորը գույներ, տարբեր գույներ, ծիածանի 7 գույներ ներկայացնելու շնորհքով ձիրքը տրված ամենակ Սամվել Սևադային այսօր, և կարծում եմ ինքը հասել է հենց դրան։ Հայկու Հյավաքյանի համար ամենադժվարը հենց լավագույնն առանձնացնելն է, բոլորում սեր է տեսնում, առ հայրենիք, առ բնություն ու առ մարդիկ։ Վարպետը շատ մեծ սեր ունի առ հայրենիքը, ու նրա հայրենիքին նվիրված բնանկարները իրոք հրաշալի աշխատանքներ են։ Երբ որ նայում ես լոռու բնաշխարը ներկայացնող լուսանկարները, երբեմն ես էլ եմ զարմանում, միգուցե սա այլ տեղ է, որովհետև արվեստագետի աչքը դիպուկ է տեսնում այդ վայրը, այդ տեսարժան վայրը իհարկե։ Մենք միգուցե կողքով կանցնեինք, բայց նա չէ նկատում, ու դա սերն է խոսում նրա մեջ։ Նաև շատ հավանում եմ նրան աշխատանքները, որոնք կարելի է ասել գեղարվեստական ստեղծագործությունների իմիտացիաներն են։ Այդպիսի դիմանկարների կհանդիպեք։ Ինքը կարողացել է գտնի այն մի պահը, որը շատ կարևոր է ժամանակի մեջ։ Իսկ ամենակարևորը այս բնության մեջ, տիեզերքի մեջ, դա ժամանակն է։ Եղավ, աղջիկ ջան։ Հա, իսկ գտնել է պահը, ժամանակի պահը, այդ գտնել է շատ բարդ բան է։ Եվ Սամվելը, դե մենք մոտիկ ենք իրար հետ, Սամվելը կարողացել այդ պահերը գտնի։ Մեկ-մեկ ասեց, սիրուն աղջիկա դե կարել, տկլոր կնի կանե կարես։ Այդ էլ լավ էլի, իսկ ես մեր ես քաղաքը չենք կարա, մենք նկարենք կատակ է բադր, ուղղակի հրաշալի է գույները, և ինչն է այդ ակտիվ, իրա ֆոտոները գեղարվեստական, այսինքն բան են տալիս, տպավորություն, այսինքն ոնց որ վրձնով նկարածելն է, այս շատ կարևոր է էլի, ոչ թե զուտ ֆոտոյ, այլ նաև իրա մեջ պարունակումա հետաքրքիր կտավային, կտավի վրա կարծես նկարածել, իսկ դա շատ է։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 4-ը։ Անետ Կարապետյան, Էրիկ Դերցյան, Տապանակ։